Arthur Thomasyan, Halini Khmbakutyan ghregavar. Պարոն Թովմասյան, հարցերը բնականաբար վերաբերում են սահմանում տիրող իրավիճակին, կուզենամ ձեզ հայտնի տեղեկատվությունը և պաշտոնական և ձեր անձնական ուսումնասիրությունների մասով և գոսպիտալում դա գտած զինվորների առողջական վիճակի մասով ներկայացնեք, ինչ կարող եք ասել և ինչպիսին է վիճակը սահմանում, ինչ քննարկական Ինչպես գիտեք, 1992 թվականի մայիսի 12-ին Բիշկեկում ստորագրվեց Եռագող համաձայնագիր հրադադարի մասով։ Այս 22 տարիները հրադադարի ես կբաժանեի երկու մասի։ 1994 թվականից մինչև 2014 թվականի հուլիս-օգոստոսյան դեպքերը և 2014 թվականի հուլիս-օգոստոսյան դեպքերից հետո միջև այսօր, նու առաջի ետապը, ես համարում եմ ոչ պատերաս, ոչ խաղաղություն իրավիճակ Արցախում, իսկ 2014 թվականի հուլիս օգոստոսյան դեպքերից հետո պատերազմական իրավիճակ Արցախում. Այսօր հայ զինվորը, հայկական բանակը լրիվ վերահսկում է այս պահին իրավիճակին և քիչ առաջ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որ միակողմանի դադարեցնում է պատերազմը, քանի որ իրենք հաշվի են առնում միջազգային կառույցների խնդրանքը և իրենք խաղաղասեր պետություն են, բայց խաղաղասեր պետությունում չի սպանվում երեխա, չի վիրավորվում երեխա, ես ասեմ դեռ ավելին, զինադադարից հետո սա առաջի դեպքն է, երբ որ քաղաքացիական անձերից, որ զոհեր են ունենում, առաջի անգամը, որ երեխա է զոհում և երեխաններ են վիրավորվում, միթե սա քաղաքասեր պետության քաղաքականություն է։ Չէ, ես կասեի, որ նրանք անհաջողության համատվել այս չհայտարարված պատերազմում պարտվել են, հիմա իրենք որոշ բաներ են բերում և արդարացնում դադարեցումը պատերազմին։ Սա մենք, ես որպես Հայերենի խմբակցության ղեկավար երեք մասնակցել եմ նախագահի մոտ անցկացված մեր անվտանգության խորհրդի նիստին, ազգային ժողովի մեր գլխավոր հրամանատարը տվել է կոնկրետ հանձնարարականներ և մենք կատարում ենք այդ առաջադրանքները։ Դուք կարող դարձաք միջազգային կառույցների, միջազգային մեդիայի անդրադարձին այստեղ սահմանին տիրող իրավիճակի մասին, կուզենամ գնահատական տաք այս 20 և ավելի տարիների ընթացքում միջազգային կառույցների աշխատանքը, ՀՀԿ Մինսկի խմբի աշխատանքը, հրադադարի ռեժիմը պահպանելու գործում և առհասարակ միջազգային հետաքննություններ անելու փորձը, ինչպես են գնահատում, ինչպիսի առաջընթաց կա, թե դա ուղղակի խնդիր է այսպես սառեցնելու, միգուցե ժամանակավոր ինչ-որ լուծումներ տալու միջոցը, ինչպիսին են գնահատում միջազգային կառույցների աշխատանքը հենց այն դիտանկյունից, որ դուք բնակվում եք այստեղ, դուք աշխատում եք այստեղ, դուք կրում եք այն բոլոր վտանգները, ռիսկերը և դուք եք այն հիմնական ազդագիր համայնքը, ազդագիր անձի գործը։ Ուրեմն ասեմ, որ բանակցային գործընթացի այլ ընտրանքը դա պատերազմն է, այս առումով Արցախի իշխանությունները, դուք գիտեք, որ Բուդապեշտյան սամիտից հետո մենք որպես հակամարտող կողմ մասնակցում էինք բանակցություններին, հետագայում բանակցությունները տարվեցին Հայաստանի Հանրապետություն, Ադրբեջանի Հանրապետություն և ԵԱՀԿ Մինսկի խմբի նախագահների հովանու ներքո, կարելի ասել, այդ բանակցությունները այդպես են տարվում և Արցախի իշխանությունները միշտ էլ ողջունել են,
humanitar bunuiti, haitarutyunner, asenka, yerp այդ հանդիպումներից հետո, երբ որ հայտարարությամբ հանդես են եկել բոլոր կողմերը, որ դիպուկահարները պետք է հետ քաշվեն ռազմագերիների փոխանակում, դիակների փոխանակում, այդ հումանիտար բնույթի հայտարարությունները միշտ ողջունել ենք, բայց միանժամանակ ընդգծել, որ այն հիմնարար փաստաթուղթը, որը պետք է ստորագրվի Արցախի մասով, առանց Արցախի իշխանությունների ստորագրությամբ ցանկացած հիմնարար փաստաթուղթ նույնիսկ ամենամեծ ցանկությունների դեպքում մնալու է սոսկ թուղթ։ Եվ մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք, որ մենք պետք է վերադառնանք բանակցային գործընթացին։ Ես ասել եմ, ունեմ այսպիսի հարցազրույցներ, որ մենք բանակցային գործընթացին պետք է վերադառնանք որպես պատերազմող կողմ, որովհետև պատերազմը եղել է Ադրբեջանի եւ Արցախի միջեւ, եւ եթե մենք վերցնենք 92-94 թվականի բոլոր, ասենք, թերթերից, չէ, տեղեկատվությունից, միշտ էլ խոսվում էր Ղարաբաղի ադրբեջանական պատերազմի մասին։ Բայց ես գտնում եմ, որ բանակցությունները պետք է տարվեն եռակով։ Եվ մենք բանակցություններին պետք է վերադառնանք ոչ թե որպես հակամարտող կողմ, այլ որպես պատերազմող կողմ, քանի որ ամեն մի պատերազմ հակամարտություն է, բայց ամեն մի հակամարտություն դա պատերազմը չէ։ Հայաստանի Հանրապետությունը նույնպես պետք է մասնակցի բանակցային գործընթացին, որովհետև հակամարտություն, ոչ թե լայնածավալ պատերազմ, Ադրբեջանի եւ Հայաստանի Հանրապետության միջև եղել է այդպիսի բախումներ, սահմանում լարված է եղել, արձվաշենի խնդիր կա, ասենք խնդիրներ կան, ասենք Հայաստանը պետք է բանակցային գործընթացի մասնակցի որպես հակամարտող կողմ, Արցախը պետք է մասնակցի եւ Ադրբեջանը որպես պատերազմող կողմ։ Ես մենք հասկանում եմ, թեկուզ մի քիչ շատ տարբեր են եւ հակասությունները շատ կան հարցի վերաբերյալ։ Խնդիրը վերաբերվում է, եթե չեմ սխալվում, Արապապյանն էր հատկապես այս մասին խոսում, որ Բիշկեկյան համաձայնագրով Դաշնակից պետությունը իրավունք չունի հակամարտող պետությանը համ մյուս կողմին զենք վաճառելու։ Այս դեպքում Ռուսաստանը Հայաստանի Դաշնակից պետությունը համարում, բայց միևնույն ժամանակ զենք է վաճառում Ադրբեջանին, դրանով իսկ ցույց է տալու մը ոչ ուղղակի, բայց հրավիրում է այսպիսի տեսակետներ են հնչում քաղաքական վերլուծությունների կոնտեքստում, ինչպես է գնահատում Ռուսաստանի ներգրավվածությունը նման գործընթացներում եւ կամ մյուս կողմը տեսակետի, որ սա բիզնես է եւ նաեւ բիզնեսի գործառույթն է իրականացնում միջազգային ասպարեզում։ Ես միայն մի բան գիտեմ, թե ով ինչպես է վերաբերում դրան, որ մենք հույսներս պետք է դնենք մեզ վրա, Արցախի ժողովուրդ ասելով, ես հասկանում եմ թիկուկին կաղնած Հայաստանի Հանրապետություն եւ ամբողջ աշխարհով տարածված մեր զիփյուրքը։ Ադրբեջանը զենքերը գնել ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունից, այլև տարբեր երկրներից ժամանակակից զենք, բայց մեր բանակի բարոյական վիճակը այնպիսինն է, որ պատերազմը վերսկսելու դեպքում, անկախ նրանից նրանք ինչ զինատեսակներին են տիրապետում, շատ կար ժամանակամիջոցում, ինչպես տեսանք, կասեցին թշնամու հակագրոհը, հիմա մեր բանակը պատրաստ է այն տեղափոխել իր իսկ տարածք եւ պատերազմի ելքը վճռել այնպես, ինչպես եղավ 1994 թվականի մայիսի 12-ին։ Շատ բարի, կուզենամ եւ վերջին հարց տալ։ Կա այսպիսի տեսակետ, որ այդ գաղափարը իհարկե կել այս վերջի տարիների ընթացքում, ինչպես նշեցիք, ոչ պատերազմը, ոչ խաղաղություն սահմանում ունենում են բազմաթիվ զոհեր, ամեն տարի ամփոփում ենք զոհերի թիվը բավականին մեծ է, անցած տարվան միայն կարող են նշել 40-ից ավել դեպք միայն սահմանային հրադադարի ռեժիմի խախտում կամ դիվերսիա կամ նման նկար գործողության պատճառով զինվորներ են մահանում սահմանին։
Եվ կա նաև այսպիսի գաղափար, որ պետք է զինվորի կյանքը ապահովագրել և ունենալ շատ լավ տեխնիկա և շատ լավ ապահովագրություն սահմանի պաշտպանվածություն։ Ինչպես եք գնահատում այդ գաղափարը և տեսնում եք արդյոք նման գաղափարի իրականացում, ինչպես կաջակցեք, ինչ դիրքորոշում ունենաք նման դեպքում։ Մենք ինչ գնահատական տանք, հետևյալին, երբ որ ճանապարհատրանսպորտային պատահարների թվով ամեն տարի Արցախը և Հայաստանը կորցնում ենք 400 մեր հայրենակիցների, իսկ ամբողջ առաջնագուծում, ինչպես դուք նշեցիք, 40-50 մարդ, չէ, ավելի շատ մենք մեր հայրենակիցներին կորցնում ենք ճանապարհատրանսպորտային պատահարներից, նորից եմ ես ձեզ ասում, տարեկան մոտ 400 մեր հայրենակիցների, և ինձ հասկացաք, ասենք առաջնագիծը, հայրենիքը, Սուրբ գործը, սահմանադրական պարտքը, մեր զմորները, հայրենիքի հանդեպ կատարելով տարեկան ունենում ենք այդքան զոհեր, մենք Աֆղանստանում ունեցել ենք աֆղանական պատերազմի ժամանակ ԽՍՀՄ տարիներին զոհեր, ամեն տարի ԽՍՀՄ տարիներին, երբ որ մեր հայրենակիցները ծառայում էին տարբեր, ասենք ԽՍՀՄ-ի քաղաքներում, նույնպես զոհեր, դժբախտ պատահարներ ունենում ենք, այսօր քան երբևիցե հայ զինվորը աչալուրջ է, եթե ոչ խաղաղություն, ոչ պատերազմ այդ ժամանակահատվածում, այդ առաջի փուլում, որ ավելի հարաբերական հանգիստ էր, մենք նաև խնդիրներ ենք ունենում ներսում, մենք նաև այդ ժամանակ, ասենք, զենքի հետ ոչ ճիշտ վարվելու, հետևանքով և այլն, և այլն, այսօր, այո, կանոնադրային հարաբերություն, այսօր մեր սահմանը այնքան ամուր է, և եթե հայ զինվորը կատարի այն առաջադրանքը, որը իր առջև դրել է, գնդի հրամանատարը, թե Վաշտի հրամանատարը կատարի և իր անվտանգությունը ապահովի, ապա մենք ավելի քիչ զոհեր կունենանք, այս ասենք 18 մեր զոհերը չպետք է կապենք միջև ապրիլ 2-ը, նորից եմ ասում, սա չհայտարարված պատերազմ է առաջնագծի ամբողջ երկարությամբ, սա չի պիտի կապենք, մեր պատա, ասենք այդ առաջնագծում այդ զոհերը ամեն զոհվելը մենք շատ դառն ենք ընդունում, շատ ցավալի ենք սա վերաբերվում, և ամեն մի զինվորի կյանքը մեզ համար շատ թանկ է, այսօր հայ զինվորին է վերապահված կատարելու ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հանձնարարականը, դա որն է առաջնագծում թուլացնել լարվածությունը, միայն հայ զինվորն է կարողանում իր պաջիշ գործողություններով, չէ, թուլացնել առաջնագծի լարվածությունը։